Արդեն 10 տարի ջրերի արտադրությանս սարքավորումները չեմ կարողանում նրացնել, որ մեծացնեմ արտադրական ծավալս։ Մերն էլ դեղամիջոցների գործարան է։ Հետազոտական լաբորատորիայի համար նոր սարքեր են անհրաժեշտ։ Ես էլ ուզում եմ գինու գործարանս միջազգային ստանդարտներին համապատասխանեցնել, որ արտերկրի գործընկերներից հետ հեշտ բանակցեմ արտահանման համար։ Ինձ էլ խորհրդատու է պետք, որոգնի բիզնես գործընթացներս թվայնացնեմ, կայք ունենամ, նոր բրենդավորում։ Դուք էլ վարք կամ լիզինգ վերցրեք։ Լսում ես, մենք փաստորեն վարկի ու լիզինգի տեղը չգիտեինք։ Դու տեսել ես ինչ պայմաններով են տալիս։ Տոկոսը սկսում է նվազագույնը 14%-ից։ Տեսել եմ, բայց դուք էլ փաստորեն տեղյակ չեք պետական նոր աջակցության ծրագրից, որով բիզնեսը այսուհետ կարող է ստանալ վարկ կամ լիզինգ 0-ից 4%-ով։ Ինչպես, նման բան կա, վստահ ես։ Այո, կառավարության հաստատված 355L որոշումն է։ Լավ, իսկ որ ոլորտի ընկերությունները կարող են 0-ից 4% վարկ ստանալ բանկից։ Ընկերություններ, որոնք գործում են հետևյալ ոլորտներից որևէ մեկում. մշակող արդյունաբերություն, արտադրություն, շինարարություն, փոխադրում և պահեստային տնտեսություն, կացության կազմակերպում Երևանից դուրս, տեղեկատվություն և կապ, մասնագիտական, գիտական և տեխնիկական գործունեություն, կրթություն, առողջապահություն, ստեղծագործական, արվեստի և հանդիսադիր ներկայացումների կազմակերպման բնագավառում գործունեություն։ Կարող են դիմել հետևյալ նպատակներից որևէ մեկի համար. նոր սարքավորումների ձեռքբերում, նոր սարքավորումների մոնտաժման և սպասարկման աշխատանքներ, բիզնես գործընթացների թվայնացման նպատակով թվային ծրագրերի կամ հարթակների ձեռքբերում, արտադրողականության բարձրացման համար խորհրդատվական ծառայությունների և փորձագետների ներգրավում։ Մենք փաստորեն կարող ենք դիմել, տոկոսը բավականին լավն է ստացվում, իսկ գրավ պետք է։ Եթե վարկի փոխարեն սարքավորումը գնեք լիզինգով, որևէ բան պետք չէ գրավադրել։ Նոր գնվող սարքավորումը հենց կլինի ձեր գրավը։ Ճիշտ եմ հասկանում, որ ես էլ կարող եմ այս ծրագրից օգտվել։ Ներգրավել խորհրդատուներ 0% վարկով, որ համապատասխանեցնեմ արտադրանքից միջազգային ստանդարտներին ու սկսել արտահանել։ Այո, այդպես էլ կա, բայց կարևոր մի կետ։ Խորհրդատվական ընկերությունը կամ փորձագետը, ում ներգրավելու ես, պետք է համապատասխանի որոշակի չափորոշիչների, կամ նախկինում պետք է առնվազն 50 միլիոն դրամ արժողությամբ խորհրդատվություն տրամադրած լինի առաջատար խոշոր ընկերության, որը ներառված է համաշխարհային ինդեքսներից մեկում՝ Forbes, Fortune և այլն, կամ անցյալ տարվա շրջանառությունը պետք է գերազանցի 1 միլիարդ դրամը։ Ի դեպ, ծրագիրը ևս մի խրախուսող հատված ունի հատուկ արտահանողների համար։ Եթե արտադրողականության բարձրացման համար արտոնյալ պայմաններով վարկով խորհրդատվության ես դիմել, որի արդյունքում արտահանումդ 20%-ով աճել է ու նաև ունես ISO 9001 կամ ISO 27001 սերտիֆիկացում, ապա այդ պահին վարկի մայր գումարի մնացորդի 50%-ը կվճարի պետությունը, հաշվի առնելով արտահանման դիվերսիֆիկացիայի ուղղությամբ քո կողմից տարվող գործնական քայլերը։ Ընտիր է, կուղորդես որտեղ է պետք դիմել արտոնյալ վարկերից օգտվելու համար։ Կարող ես դիմել ցանկացած բանկ կամ ունիվերսալ վարկային կազմակերպություն, կոնտակտային տվյալները առկա են մեր ուղեցույցներում։